Մելքոն Մանուկյանը հայերեն գրել և կարդալ որդիներից է սովորել, և գաղթի ճանապարհն անցնելուց տասնամյակներ անց միայն շարադրել այն, ինչը մնացել էր հիշողության մեջ։ Որդիներից կրծերը Արմենը պահել է հորից մնացած 7 տետրակները, մի օր դրանք գիրք դարձնելու մտադրությամբ։ 1915-ին դրանց հեղինակը 14-ամյա պատանի էր։ Նրա հայրը Խաչատուրը Զեյթունի ազատագրման մարտերին էր մասնակցում և ծանոթ քրդերի հետ պայմանավորվել էր, որ կարողանա ջարդերից փրկել ընտանիքի անդամներին։ Ինքը քնած ալինում, հայրը գալիս է, մի քսակ ոսկի տալիս է տատիկիս, ասում է մայրեն, ասում է, ես շատը ձեզ, ես մի քիչ ինձ տանելու են, որ դու ճանապարհին իմանաս, ինչ պետի անես, ու ասում է, ճանապարհին ձեզ մոտենալու է մի հատ քուրդ, որին ես կյանքն եմ փրկել, ինքը պարտավորված, ասենք, ձեր կյանքը փրկելու է թուրքերի մեջից հանելու ձեզի, չվախենակ, որ ասենք, Հանադովլի խաչիկի ընտանիքնովը առանց վախնելու կասեք մենք ենք, ինքը պտի ինդե ասի, որ տանում եմ հորս գերեզմանի մատաղ անեմ, դի խապի հանի տեղից, ասմա չվախենակ, կգնակ իրա հետ, ու տենց է լինում է, այդ մարդը գալիս ասնենք օգնում է, իսկ որ այդ վերջի պահին ուզում է համքյուրի իրան քնած ժամանակ, ասմա աշկերը սպասեցի, ասմա գորացի, հայրիկ, հրացանս բերել ես, Դրանից հետո նա հորն այլևս չտեսավ, թուրքերը սպանեցին նաև եղբորը, իսկ մորը Մելքոնը կորցրեց ճանապարհին։ Ծարավից ու տոթից մարդիկ շնչահեղձ էին լինում, բոլորի կրծքի տակ մարդկային խիղճը մարել էր, և անգամ հարուստ հայերը, ովքեր դեռ կարողանում էին ջուր հայթայթել, հայրենակիցներին չէին տալիս։ Խաբուրգետը լիքն էր դիակներով, ջուրը հնարավոր չէր խմել իր հուշերում, պատմում է նա։ Արաբների մեջ երկար տարիներ ապրելուց հետո Մելքոնը տեղափոխվում է Մուսուլ ու բնակվում հայկական մի եկեղեցում։ Արաբական ցեղերի մոտ ապաստան գտած հայերին թվացել էր, թե աշխարհում հայ այլևս գոյություն չունի, որովհետև մեր աչքերը տեսան, որ բոլորը կոտորվեցին, գրում է նա։ Հալեպում Մելքոնն ամուսնանում է Էրզրումից գաղթած և ջարդերից փրկված աստղիկի հետ։ 12 որդի են ունենում, նաև որդեգրում մի աղջկա։ Ֆրանսիական բանակում ծառայելու ժամանակ Մելքոն Մանուկյանը տեղեկանում է Հայաստան տեղափոխվող սփյուռքահայերի մասին, ու թեև հրամանատարը դեմ էր, ինքը որոշում է ամեն գնով նրանց միանալ։ Մաղուկյան, ասում է, դու գիտես պատերազմից հետո երկիրը ինչ վիճակի մեջ է, դու զինվոր ես, չես հասկանում, ուր ես գնում, ասում է, շատ լավ էլ հասկանում եմ, ինչի չեմ հասկանում, գնում եմ իմ երկիրը, երկրորդ անգամ ականջում, որ էլ նույն բանը ասում են, ասում է, լսի, արդեն հոգնել եմ, դու էլ, քո կառավարությունն էլ, քո գեներալ դեգոլն էլ, ինձի հետաքրքիր չեք, ինձի հետաքրքիր է իմ հայրենիքը, դա ասում ես բլանգը ստորագրի, այդ բլանգն եղել է, որ ինքը ֆրանսական կառավարությունից պարտք ու պահանջ չունի։ Հայրենիքում համերկրացիների հետ Զեյթուն թաղամասն են հիմնում։ Պատմական հայրենիքից Մելքոնը երկու հիշատակ էր բերել՝ Աստվածաշունչն ու ճաշոց աղոթագիրքը, որ պահպանել էր գաղթի երկար ու դժվարին ճանապարհին։ Ավելի քան 100 տարվա գրքերը հիմա տեղ են գտել տան մի անկյունում։ Արմեն Մանուկյանը դեռ մտածում է դրանք թանգարան հանձնելու մասին։ Իմ հայրիկից սա մնաց է, չեմ ուզում իմ տանից հանել։ Սիրում էր պատմել Զեյթունի ու այնտեղ ապրած մարդկանց մասին, ու երբ խոսում էր, քար լռություն էր տիրում, հիշում է որդին։ Նա պատմում է, որ յուրաքանչյուր ապրիլի 24-ին հայրը ծիծառնակաբերդի հուշահամալիր էր գնում ու մարդկանց համար երգրի մասին իր գրած բանաստեղծությունները կարդում, թեև այդ տարիներին հայրենասիրություն քարոզել չէր կարելի։ Ոստիկանը մոտիկանում է, ասում է, մի կարդա, մի հավաքի ժողովրդին գլխիդ, մի կարդա, քեզ ասում չեմ տանում ոստիկանություն, ես էլ մշեցու թորեմ, բայց մի կարդա, մենակ ես չեմ ստե, հազարավոր ոստիկաններ կան, հասկացնում է, որ ես էլ եմ ուզում, որ կարդաս, բայց չի կարելի, սովետական կարգեր էր, ոնց կարելի էր, չէր կարելի, իհարկե։ Ավանգարդ թերթի խմբագրությունից սովետական տարիներին այնուհանդերձ առաջարկ եղել է տպագրել հուշերի այս պատմությունը, սակայն Մելքոն Մանուկյանը հրաժարվել է, երբ տեղեկացել է, որ հեղինակն ինքը չի համարվելու։ Հիմա գրքի շապիկին Մելքոն Մանուկյան անունն է, այն տպագրվեց Ցեղասպանության 100-ամյակին հեղինակի մահից 34 տարի անց։